չեն կարող ասել։ Բայց համակրանք ու ակնածանք նանչապ մեծ են։ Հոգուս խորքում նույնիսկ մի փոքրիկ սիրո նշույլ էլ կար, բայց ընտանիքս, հարազատ քույրերս։ Շուշիկի ամուսնությունից տարիներ հետո հանդիպեցի Ավետիքին։ Այդ հանդիպումը կրկին փոթորկեց հոգիս, սիրո մի փոքրիկ նշույլ, որն արդեն մարել է, նորից փոխկտավ։ Սկսեցինք միմյանց նամակներ գրել։ Ավետիքն իր նամակների միջոցով բացում էր հոգու դռները, ուր զգացվում էր և անսահման սեր, և անձնազող նվիրում, և կարոտ, և գիրք ու տնչանք, և հեռուներից եկող ցավի հորմոն։ Իսահակյանի հոգեցում ստողերից բխում էր սիրո ուժը, սիրո հզոր օգտվում։ Իսկ ինչ էր կատարվում բանաստեղծի հոգում։ Նամակում գրում է Ավետիք Իսահակյանը. Թանկագին Անիկ, ես չեմ ուզում ասել այն, ինչ որ գուցե դու չգիտես կամ շատ քիչ գիտես։ Դա այն է, որ ձերոք ինձ չեն ուզում, և այն նրա համար, որ ես աստվածային, տիեզերական սիրով սիրել եմ, պաշտել եմ ձերոնցից մեկին, որի համար այնքան եմ տանջվել ու լացել, որ դեռ արցունքս չի չորացել սրտիս մեջ, և տանջանքից աչքերս չեմ փայլել երիտասարդական կրակով, ես այնքան եմ տանջվել, որ ուրիշը ինձ փոխարեն արդեն ինքնասպան կլիներ։ Զգում էի, որ իմ մեջ Շուշիկին է փնտրում, հիմերության հետ ուզում է դուլել Շուշիկի էությունը։ Ավետիքի համար իմ հոգին այն եզերքն էր, որտեղ նա կարող էր մեղմել հոգուց շավալ։ Բաց Անիկ ջան, քո երկնային սիրտը իմ տանջված հոգու առաջ։ Ես սրբությամբ էս կմոտենամ քո հոգու տաճարին, այդտեղ բաղյանը, և կյանքս չեմ խնայի, լինես դու պայծառ արշալույս, մաքուր, խոր նվսեր։ Ավետիք Իսահակյանի բանաստեղծությունը նվիրված Աննա Մատակյանին։ Քույր իմ նազելի, նայիր քո դիմաց, վիրավոր ավեր սիրտ զնված է, ախ նվիրական ինձ քո գիրկը բաց, և գուրգուրինից ես շատ եմ լացել։ Քնքուր ձեռներով աչերը սրբիր, մի թող ինձ լալու, ես շատ եմ լացել։ Ճակատիս մարայլ իմը շուշը ցրի, և գուրգուրինից ես շատ եմ լացել։ Իբրև շատ մտերիմ ընկեր, քույր, հոգի, դարձա Ավետիքի համար, իմ հոգում անթերված սերը վեհ էր, մաքրամաքուր, աստվածային, սակայն անհանգիստ հոգիս չգիտեր, թե ուր կտանի ինձ այդ սերը։ Ես տեսնում էի Իսահակյանի հոգում քրոջս չմարած կերպարը, նրա հանդեպ տածած սիրո կրակը, և վախենում էի այն վայրկյանից, երբ նա կզգար, որ իր առջև Շուշիկը չէ, այ ես։